Դատական գործընթացում ես սկսեցին գործողությունը վարչապետությունից դատարներ շրջապակելու կոչը տեղի ունեցա միայն այն ժամանակ, երբ որ երկրորդ նախագահի խափանմամիջոցը փոխվեց, հարց առաջա, իսկ եթե երկրորդ նախագահն խափանմամիջոցը չփոխվի, նույնիսկ գործողությունները կլինեն, ենթադրում եմ, որ ոչ, որտեղ եթել են միջև այդ կլինեն, եթե միջև այդ չեն, եղել եղել են դրանց հետ, ուրեմն դա կապ ունի երկրորդ նախագահի խափանմամիջոցի փոխման հետ, որը դուր չեկավ հաստատ իշխող քաղաքական ուժի։ Իդեպ, այստեղ մի հատ երկու առանձին կետ ցանկանենք նշել։ Վարչապետը շատ է խոսում, որ տեսեք, Հայաստանում սուպեր վարչապետական համակարգ այլևս չկա, որովհետև վարչապետը կանգնում է կարմիր հատ լույսի տակ, իդեպ դա մի քիչ տարօրինակ է, որտեղ վարչապետը չպետք է կանգնի կարմիր լույսի տակ, որտեղ անվտանգության հարցեր կան։ Բայց նա նշում է դնել դատարան, հա, ծուցում կետած, այսինքն չկա սուպեր վարչապետական համակարգ, բայց մենք տեսանք, որ երբ որ նա կոչ արեց, և միաժամանակ հանձնարարեց ոստիկանությանը չխանգարել, այդ էլ հույս է տալիս, որ Հայաստանը այնուամենայնիվ սուպեր վարչապետ ինստիտուտը գոյություն ունի, երբ որ նա կարող է ոստիկանությանը կոչ անել, աջակցել այդ գործողությունները, որը օրենքի հետ կանել համահունչ չէ։ Սա առաջին, որ վարչապետ ինստիտուտը այնուամենայնիվ մնացել է մեկ, և երկրորդ, հիշում եք կառավարության կարծրացի քննարկման ժամանակ նշում են, որ չի տալի թույլ տալ, որպեսզի ոստիկանությունը դառնա ներքին գործերի նախարարություն, որպեսզի չքաղաքականացվի, որովհետև հիշում եք, բայց տեսա, որ վարչապետը կոչ արել ոստիկանությանը քաղաքական գործընթացի մեջ կարծես, այսինքն կոչ արեց աջակցել է հավաքվածներին, դրանով պաստորեն նա ոստիկանությունը քաղաքականացրեց, և եթե ներքին գործերի նախարարություն լիներ, ապա նախարարը ազգային ժողովում պարտավոր կներ պատասխանել ընդդիմադիրներին շատ հարցերին, թե ինչու ոստիկանությունը չկանխեց այդ գործողությունը և թույլ չտվեց, որպեսզի դատավորները մտնեն աշխատանք, որտեղ օտարվեց զուտ աշխատողների, դատական աշխատողների աշխատանքն իրանում օտոմատիկ պայմանագիր ունեն, այն ժամին պետք է գնան աշխատանքի, այդ ծառայություն մատուցեն աշխատավարձը, նրան այդ իրավաբարական աշխատանքային այդ պայմանագրում այդպես գրված է, նրանք պայմանագիրը խախտեց, ոստիկանությունը խախտումը ուրեմն չկանխեց, երկրորդ նախագահն ստացավ ժամանակի ռեսուրս, ընդհանրապես ժամանակի ռեսուրսը դա կարևոր ռեսուրս է, ընտրական կամպանիայի ժամանակ 4 ռեսուրս է կարևոր, տեխնացում, թիմը, ժամանակը և ֆինանսները, տեխնացում ինքը կամային հատկանիշ պետք է ունենա, իսկ երկրորդ նախագահն կամային հատկանիշ ունենա, ունի համախոհներ, ըստ մամուլի ունի նաև ֆինանսական ռեսուրս, դա համար կարևոր է ժամանակի ռեսուրսը, ինչպես կօգտագործի ժամանակի ռեսուրսը, չեն կարողացել, բայց ժամանակի ռեսուրսը նրան տրվեց, որտեղ գիտեք, սահմանադրական դատարանը հարցը 1-ից 6 ամսվա ընթացքում պետք է քննարկի, կարող ենք վերջին օրը որոշում կայացնել, վերջին օրը ընդունում ընդհանրապես հոկտեմբերը, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, նա կարող է նոյեմբերին որոշում կայացնել, իսկ նոյեմբերին հաստատ վարչապետի վարկանիշը շատավուծած է լինելու և դժվար ասել, թե նոյեմբերին, եթե նա որոշեց, որ 300 է հոդվածը, որ ընդդակում է հակասահմանադրական է, դրան ինչ կարող է հետևել, այս պայմանությամբ չեն կարող ասել, եթե նախագահն, երկրորդ նախագահն գրագետ աշխատի, ինքը առնվազն ես տեսնում, որ կարող է աշնանը ընտրազանգվածի 30% պլուս ինքը աջակցություն ունեն այս դա կազդի դատական գործընթացի վրա, այսինքն այստեղ շահող էր նա երկրորդ նախագահն այս որոշման կորցնող էր վարչապետը, որտեղ ժամանակի ռեսուրսը ժամանակ արդեն վարչապետի դերն աշխատում, որտեղ նա չի կարող ոչ մի բան ցույց տալ, տնտեսական հեղափոխությունը չկա, երկրորդ նախագահն դատաիրավական համակարգի բարեփոխումների հայեցակարգ չկա, ոչ մի բան չի կարող ցույց տալ, ներդրում չկա, ոչ մի բան չի կարող ցույց տալ, և այդ ժամանակը փաստորեն ադեմի աշխատելու միանշանակ ադեմի աշխատելու